Բարի օրթանկագիններս ողջույն բոլորին։ Շնորհակալություն բոլոր մեկնաբանությունների համար, շատ ուրախ եմ, որ դուք մեզ չեք մոռացել։ Այսօր ինչ եմ պատրաստելու, սիրելի ժողովուրդ, երեկոյան պյուրե եմ պատրաստել կարտոֆիլով, որոշել եմ պատրաստեմ կարկանդակ։ Այստեղ ունեմ ափսեի մեջ արդեն կարտոֆիլի պյուրեն, նախորոք պատրաստված, սրանով էլ կպատրաստենք մեր կարկանդակները։ Կպատրաստենք խմոր, արագ խմոր, առանց խմորիչի, քանի որ շատ շատերը մեր հետևորդներից ասում էին, որ հնարավոր չէ այնպիսի խմոր պատրաստել, որ խմորից չլինի, այսինքն առանց դրոժի են պատրաստելու։ Միասին սկսենք պատրաստել, տեսնենք ինչ է ստացվելու։ Առաջի հերթին պատրաստենք խմորը։ Լցնում ենք թասի մեջ 2 ձուն, ավելացնում եմ 1/2 լիտր կաթը, խառնում ենք, որպեսզի ձուն լուծվի կաթի մեջ։ Լցնում եմ 2 ճաշի կթարձետ, կես թեյի կթալ սոդա և մի թեյի կթալ լիքը աղ։ Նորից խառնում ենք և ավելացնում եմ ալյուր, այնքան որ ստանամ փափուկ խմոր։ Ալյուրը ես նախորոք արդեն մաղով անց եմ կացրել։ Խառնելու ընթացքում կավելացնեմ մի թեյի կթալ լիքը փխրեցուցիչ։ Կաթը կարող եք ժողովրդյան փոխարինել մածունով կամ կեֆիրով, խնդիր չէ, բոլորով էլ շատ լավ է ստացվում։ Սեղանի վրա մի փոքր ալյուր ենք ցանում, խմորը տեղափոխում ենք և հունցում ենք։ Մի փոքր հունցելուց հետո սեղանի վրա հունցում ենք, վերջացնում ենք, հիմա մանր մասերի կբաժանենք, որպեսի հետո կարկանդակները պատրաստենք, ալյուր կցանենք, որպեսի գնդենք։ Գնդեցինք, վերջացրեցինք, ստացանք 19 գունդ մեր խմորով, ես խմորին օգտագործեցի ուղիղ 700 գրամ ալյուր։ Հիմա կծածկենք, թողենք մի 10 րոպեի չափ թող խմորը հանգստանա, այդ ընթացքում պատրաստենք կարտոֆիլով միջուկը։ Առաջին հերթին կտրատում ենք սոխը, 2 փոքր գլուխ սոխ եմ վերցրել, ժողովուրդ ջան, մանր կտրատենք։ Սոխը կտրեցինք, վերջացրեցինք, մի 2-3 ճաշի կթալի չափ ձետ ենք ավելացնում և տապակում ենք։ Սոխ արդեն տապակվեց, հիմա ավելացնում ենք կարտոֆիլը, մի փոքր կխառնենք և կանջատենք գազօջախը։ Ահ, շատ աննշան կավելացնեմ, ժողովուրդ ջան, քանի որ պյուրեն արդեն աղով մենք պատրաստել ենք, կավելացնեմ մի թեյի կթալ սև պղպեղ և համեմ ենք ավելացնելու։ Խառնենք։ Լավ խառնելուց հետո մի կողմ կդնենք և կկրտնակենք գնդերը, կպատրաստենք կարկանդակները։
Կունդը բարակ բացում ենք և տեղադրում ենք կարտոֆիլը, պատատելու ենք բլինչկի նման ժողովուրդը, լավ ամրացնում ենք խմորը, որպեսզի հետո չբացվի, վերջ պատրաստ է, այսպես։ Մենք կարտանդակները արդեն պատրաստեցինք, հիմա ձետը կտնենք գազօջախին, լավ կտաքացնենք և կտապակենք կարտանդակները։ Խնդրեմ թանկագիրներս, մեր աշխատանքը վերջացրեցինք, ահա այսպիսի հոյակապ կարկանդակներ ենք պատրաստել, դուք նույնպես պատրաստեք և պայելեք, ընտիր, որակով և շատ համեղ, մատչելի, խնդրեմ սիրելի ժողովուրդ ջան, հիմա մեկ հատակը կտրեմ, արդեն պապ Այսօր էլ այսքանը սիրելիներս, ձեզ ձյուն միշտ հանդիպում։